Սեպտեմբերի 25-ին անկախ հանրապետության առավելապես պատանի զավակները արգելքների հաղթահարման վճռականությամբ և նվաճումների պատրաստակամությամբ հավաքվել էին Վանաձորի Հայքի հրապարակում։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժինը նախաձեռնել էր համաքաղաքային արշավ դեպի Մայմեխ սար։ Արշավը մեծ նշանակություն ունի այսօրվա մեր երիտասարդության համար, քանի որ արշավը համախմբում է բոլորին, իսկ համախմբված երիտասարդություն մեզ համար դա մեծ հաջողություն է։ Շնորհավորում եմ մեր անկախությունը և ցանկանում եմ, որ մեր երկիրը բարգավաճի, ունենանք հզոր և առողջ երկիր։ Ներկաները հիմնականում մարզադպրոցների սաներ էին, սակայն կային նաև անհատ մասնակիցներ։ Նախատեսված էր բարձունքի հաղթահարում, սակայն անձրևային եղանակը փոփոխեց նախնական որոշումը։ Առաջին շարքերում շարժվող 40 աշավականներ արժանացան մարզպետարանի սահմանած տոնական նվերներին՝ եռագույն վերնաշապիկ, վսկապ և գլխարկ։ Նմանատիպ միջոցառումներ անհրաժեշտ են բոլորին, մեծերին և փոքրերին, դա թոքերի համար ոնց որ առողջարար է, պետք է ամեն մեկը բարձանանք, ամեն օր պետք է բարձանանք սար, որպիսի մի քիչ գոնե մի քիչ առողջ լինենք։ Շնորհավորում եմ բոլորին անկախության արթիվ, ասեմ, որ Հայաստանը մենք ենք և մենք ենք կառուցում Հայաստանը։ Նման միջոցառումները շատ կարևոր է, որովհետև և շփում է ստեղծվում, և հոգեպես, և ամեն ինչով լավ է, էլի նորմալ միջոցառում է, և երեխաներն է առողջ են մեծան։ Շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության առիթով, 20-ամյակի առիթով, և ցանկանում եմ, որ Հայաստանը կյանքում և իր պատմության ընթացքում այլևս իր անկախությունը չկորցնի։ Կապույտը, որպես անամպ ու խաղաղ երկնի խորհրդանիշ, վերտարված էր ներկա, արյունալի ու անմոռանալի անցյալը խորհրդանշված էր կարմիրով, իսկ ապագա խորագիրը ծիրանագույն սպասելիքներն են և արևոտ ընթացքը։ Մասնակիցները մեծ ոգևորությամբ և անտրտունջ ոտքով հաղթահարեցին ճանապարհը, կազմակերպեցին փոքրիկ հացկերույթ և տարբեր խաղատեսակներից արժանացան քաղաքապետարանի սահմանած մրցանակներին։ Հրայր Հակոբյան, Գարիկ Հովանիսյան, Լոռու հեռուստաընկերություն։